Մաթեմատիկա 3-րդ դասարան դաս 115. Վարժություն 682։ Թվերը ներկայացրու հարյուրյակների, տասնյակների եւ միավորների գումարի տեսքով։ Ինտես, որ գումարելիները բաժիկ լինեն 3-ին։ 39-ը հավասար է 3 տասնյակին գումարած 9 միավոր։ 63-ը հավասար է 6 տասնյակին գումարած 3 միավոր։ 96-ը հավասար է 9 տասնյակ գումարած 6 միավոր։ 342-ը հավասար է 300-յակին գումարած 3 տասնյակ գումարած 12 միավոր։ 658-ը հավասար է 600-յակին գումարած 3 տասնյակ գումարած 28 միավոր։ 750-ը հավասար է 600-յակին գումարած 15 տասնյակ։ 813-ը հավասար է 6 հարյուրյակին գումարած 21 տասնյակ գումարած 3 միավոր։ 906-ը հավասար է 9 հարյուրյակին գումարած 6 տասնյակ։ 930-ը հավասար է 9 հարյուրյակին գումարած 3 տասնյակ։ 1236-ը հավասար է 12 հարյուրյակին գումարած 3 տասնյակ գումարած 6 միավոր։ 2430-ը հավասար է 2400-ի ակին գումարած 3 տասնյակ։ 6429-ն հավասար է 6000-ի ակին գումարած 300-ի ակ, գումարած 12 տասնյակ գումարած 9 միավոր։ Բաժություն 683։ Հետևելով օրինակին կատարիր բաժանումը։ Օրինակ, հաշվենք 94-ը բաժանած 2-ի քանորդը։ Բաժանում ենք տասնյակները։ Գնում ենք տասնյակների կարգում 1 տասնյակը փոխանցելով միավորներին կստանանք 14 միավոր։ Եթե նախորդ դեպքում մենք գործ ունեինք բաժանման դեպքում այնպեսի թվերի հետ, որ հանում ենք եւ ստանում 0, ապա իջեցնում էինք հաջորդ թիվը, ապա այս դեպքում ունենք մնացորդ օրինակ 9-ից անել ենք 8 1 մնացորդ ենք ստացել իջեցրել ենք միավորների 4 միավորը դա միացել է տասնյակների 1 տասնյակին եւ այս դեպքում 14 ենք բաժանել 2-ի օրինակները ինքնուրույն կկատարեք վարժություն 684 հետեւելով օրինակին կատարիր բաժանումը ցանուին պես ինքնուրույն կկատարեք վարժություն 685 Գտիր այն երեք թվերի գումարը, որոնցից առաջինը 520-ն է, երկրորդը 3 անգամ մեծ է առաջինից, իսկ երրորդը 4 անգամ փոքր է առաջինից։ Առաջին հարցով կկատարենք 520-ը բազմապատկած 3-ով։ Կգտնենք առաջին տիվը։ 1560։ Ապա 1560-ը կբաժանենք 4-ի եւ կգտնենք առաջին թիվը։ Վերջին հարցով մստացված բոլոր 3 թվերը կգումարենք իրար։ Բ տարբերակը։ Գտիր այն 3 թվերի գումարը, որոնցից առաջինը 625-ն է։ Երկրորդը 5 անգամ փոքր է առաջինից, իսկ երրորդը 2 անգամ մեծ է առաջինից։ Առաջին հարցով 625-ը կբաժանենք 5-ի։ կստանանք առաջին տիվը։ Երկրորդ հարցով 625-ը կբաշմապատկենք 2-ով։ կստանանք երրորդ տիվը։ Եվ վերջին հարցով բոլոր 3 թվերը կգումարենք իրար։ Վարժություն 686։ Պարզիր, թե ով ի՞նչ տիվ ե մտապահել։ Եթե Անիի մտապահած թվին ավելացնես 120, կստանաս 120։ Անիի մտապահած թիվը գտնելու համար պետք է 120-ից հանել 120։ Աննայի մտապահած թիվը երկնիշ է, պատիկը 7-ին։ Միավորի եւ տասնավորի գումարը 6 է։ Մենք իշում ենք 7-ին պատիկ թվերը եւ հենց առաջին թիվը 7 անգամ 2 ստանում ենք 14։ 14-ը երկնիշ թիվ է։ Իսկ հիմա եկեք փորձենք գումարել միավորի եւ տասնավորի թվերը։ 1 + 4 = 6 չենք ստանում։ Ստանում ենք 5։ Հետևաբար մեր երկնիշ թիվը 14-ը չէ։ Անցնում ենք առաջ։ 7 * 3 = 21։ 21-ը 1-ը գումարում ենք 2, ստանում 3։ Հետևաբար 21-ը նույնպես Աննայի մտապահած թիվը չէ։ 28-ն ենք փորձում 7 անգամ 4 տարբերակը։ 2-ին գումարում ենք 8 և ստանում 10։ Հետևաբար 28-ը նույնպես Աննայի մտապահած թիվը չէ։ 7 անգամ 5 ստանում ենք, ենք 35։ 35-ի 3-ը եւ 5-ը եթե գումարենք իրար, ստանում ենք 8։ Հետեวաբար 35-ը նույնպես Աննայի մտապահած թիվը չէ։ Կատարում ենք 7 անգամ 6 գործողությունը։ Ստանում ենք 42։ Գումարում ենք տասնյակի եւ միավորի թվերը՝ 4+2։ Ստանում ենք 6։ Նշանակում է Աննան մտապահել է 42 թիվը։ 42-ը երկնիշ թիվ է եւ նրա տասնավորի ու միավորի գումարը հավասար է 6-ին։ Աննայի մտապահած թիվը երկնիշ է։ Պատիկը 8-ին, տասնավորը 5 է։ Իհսում ենք 8-ին պատիկ թվերը 8-ի բազմապատկման աղյուսակից։ եւ տեսնում, որ 7 անգամ 8 ստանում ենք 56։ Հետևաբար Աննայի մտապահած թիվը 56-ն է։ Քանի որ 56-ի տասնյակը 5-ն է։ Վարժություն 687։ Ամենակիչը, քանի հաշվեձողիկ պետք է տեղափոխել առաջին падկերից երկրորդը ստանալու համար։ Ամենակիչը 3 հաշվեձողիկ պետք է տեղափոխենք։